Ողջույն, այս վիդեոկուրսի ընթացքում դու արդեն հասել ես սովորել, թե ինչպես սկսել բլոգինգը, ոնց ընտրել թեմաներ, ինչքանով կարևոր է ձայնը, մի խոսքով։ Այսօր խոսել ենք մի շատ կարևոր թեմայից, մոնետիզացիայից, այսինքն ինչպես մոնետիզացնել քո կոնտենտը ու գումար աշխատել։ Ողջույն ու բարեկամություն։ Ինչպես կապ ստեղծել լսարանը։ Ձեր առանց վաղ ձայնի։ Այսօր խոսել ենք մի շատ կարևոր թեմայից, մոնետիզացիայից, այսինքն ինչպես մոնետիզացնել քո կոնտենտը ու գումար աշխատել։ Ողջույն ու բարեկամություն։ Ինչպես կապ ստեղծել լսարանը։ Գումար աշխատելու մի քանի տարբերակ կա, եկեք սկսենք YouTube-ից։ Եթե օրինակ մենք ապրենք Ամերիկայում կամ այլ երկրում, որը որ YouTube-ի գործընկեր է, YouTube partner, այդ դեպքում մենք կարող ենք աշխատել մոտ 1000 դիտման դիմաց $3-ից $5, բայց մենք գտնվում ենք Հայաստանում, իսկ Հայաստանը գործընկերների ցանկում չկա ցավոք սրտի, ու մենք աշխատում ենք 1000 դիտման դիմաց շատ չնչին գումար։ Չգիտեմ, որ էկրանին գրվի, չի էլ երևա այնքան փոքր է։ Այդ ամենը բացատրվում է նրանով, որ ուրիշ երկրներում շատ գովազներ են դնում YouTube-ով, իսկ Հայաստանում մի երկու ընկերություն է, որ գովազն է միացնում YouTube-ով։ Նախ եկեք հասկանանք, ոնց է մոնետիզացիան միանում YouTube-ին։ Դուք առնվազն պետք է ունենաք 1000 բաժանորդ եւ 4000 ժամ դիտում վերջին տարվա ընթացքում, որից հետո դուք YouTube-ից ստանում եք նամակ, հետո միացնում եք ձեր մոնետիզացիան եւ սկսում եք գումար աշխատել։ Ես օրինակ իմը միացրել եմ AdSense-ով, AdSense-ը Google-ի գովազդային պլատֆորմա, որը որ թողնում է քո վիդեոների վրա միացնել գովազդ եւ դրանով կարող ես գումար աշխատել։ Եկեք հիմա անցնենք մյուս տարբերակին, որը որ հնարավոր է գումար աշխատել ու ավելի ռեալ է Հայաստանում, դրանք համագործակցություններն են։ Ձեր անձի բրենդը, ձեր ստեղծած բովանդակությունը եւ ձեր լսարանը, այս 3 կետերն են հաշվի առնում գովազդատուները, երբ որոշում են ձեզ հետ համագործակցել։ Երբ խոսում ենք համագործակցություններից ու գովազդներից, ես չեմ խոսում TV-ի ստանդարտ գովազդների մասին, որ ինչ որ ամենահետաքրքիր պահին մտնում են ու բոլորս նյարդայնացնում։ Դուք կարող եք շատ օրգանիկ եւ բնական ձևով գովազդել տվյալ ընկերության ապրանքը ձեր վիդեոների մեջ։ Ստեղ մի հատ շատ կարեւոր բան պետք է նշեմ՝ մի ապրանք գովազդելուց առաջ նախ ինքն փորձեք այդ, վստահեք, որ լավն է, անորակ չի, վնասակար չի, հակառակ դեպքում դուք կորցնելու եք ձեր լսանի վստահությունը, իսկ ձեր հեղինակությունը ու նաև եկամուտը կախված ալինելու այդ վստահությունից։ Օրինակ, եթե դուք առողջ ապրելակերպի ինֆլուենսեր եք ու մի օր որոշում եք գովազդել ինչ-որ գազավորված ըմպելիք, դա ինչ-որ ձևով հակասում է ձեր սկզբունքներին ու այդքան է ճիշտ չի։ Կամ օրինակ, եթե ես իմ բլոգի մեջ խոսում եմ աղջիկների ինքնավստահությունից, հավասարությունից, ես չեմ կարող համագործակցել մինենց ընկերության հետ, որը որ օրինակ հայտնի է իր սեքսիստական մոտեցումներով։ Լավ, իսկ ինչպես սկսել համագործակցել։ Ես միշտ ասել եմ ու էլի ասում եմ, որ պետք չի նստել ու սպասել, թե երբ ձեզ ընկերությունները կառաջարկեն։ Դուք ինքներդ կարող եք առաջինը դիմել նրանց ու գրել ձեր առաջարկը։ Մինչև առաջարկը անելը պետք է վստահ լինեք, որ ձեր ստեղծած բովանդակությունը հետաքրքիր կլինի տվյալ ընկերությանը։ Օրինակ, եթե դուք ուզում եք համագործակցել ինչ-որ տեխնիկայի խանութի հետ կամ հենց արտադրողի հետ, դուք պետք է գոնե մի ինչ-որ վիդեո ունենալ, որտեղ որ խոսում եք տեսախցիկից կամ օգտագործում եք դա։ Կիսվեմ իմ փորձով, երբ ես նոր եմ սկսել ալիքս, պատվիրել եմ կոսմետիկա ու դրա մասին ռևյու վիդեո եմ նկարել։ Դրանից հետո առաջարկ արեցի մեր հայկական բրենդներից մեկին ու առաջարկեցի իրենց նմանատիպ վիդեո նկարել։ Համագործակցությունը ստացվեց։ Համագործակցություններ սկսելիս միանգամից մի ունեցեք շատ մեծ ակնկալիքներ, հոնորարների հետ կապված։ Սկզում շատ հնարավոր է, որ դուք սկսեք համագործակցել բարտերային տարբերակով։ Ինչ է բարտերը։ Ծառայություն, ծառայության դիմաց։ Այսինքն, ընկերությունը քեզ տալիս է իր ապրանքը քեզ անվճար ու դրա դիմաց դու ուղղակի գովազդում ես դա։ YouTube-ը նաև ձեզ կօգնի դառնալ հայտնի, իսկ հայտնի մարդկանց հետ բոլորը ցանկանում են աշխատել։ Օրինակ, հրավիրում են հեռուստատեսություն կամ սկսում են ինչ-որ դերասանի կամ երաժշտի կարիերա, բիզնես եւ այլն։ Եթե դուք ունեք օրինակ խոհարական ալիք, ձեզ դրանից հետո ավելի հեշտ կլինի գտնել լավ աշխատանք այդ ոլորտում կամ ձեր սեփական բիզնեսը զարգացնել։ Քանի խոս գնաց սեփական բիզնեսը զարգացնելուց, կարող եք ստեղծել ձեր իսկ արտադրանքը ու դրան գովազդել ձեր YouTube-յան վիդեոներում։ Օրինակ, շատ հայտնի YouTuber Jeffrey Star-ը երկար տարիներ կոսմետիկայի ռևյուներ անելուց հետո ստեղծեց իր կոսմետիկայի բրենդը ու սկսեց դրան գովազդել։ Կամ մեր բլոգեր Հայկը սկսեց իր վիդեոների մեջ գովազդել իր իսկ ստեղծած խաղերը։ Կամ օրինակ, ես վերջերս ստեղծել եմ հագուստի իմ բրենդը, Ջերմը, ու դրան գովազդում եմ թե իմ YouTube-յան ալիքում, թե Instagram-ում։ Ու իհարկե անպայման հաշվի եմ առնում իմ հետևորդների նախասիրություններն ու ցանկությունները։ Հուսով եմ, ձեզ ամենը կողքեվորի, որ ստեղծեք հետաքրքիր բովանդակություն ու նաև մտածեք, թե ոնց կարող եք մոնետիզացնել այն։ Հենց հիմա կարող ենք սկսել, վերցրեք ուղղակի թուղթ ու գրիչ ու այն տեսանյութերը, որ մտածել եք մեր դասընթացի սկզբում, գրեք, թե որ կազմակերպություններին ու ընկերություններին կարող են հետաքրքրել եւ ում հետ կարող եք համագործակցել։ Իսկ հիմա հաջողություն։